Mam. Anacığım, yesil üzümeyi kezgan çevirmeyesin siz o çıkmak. Ar. Çıkıtım mam. Kiş vakan mam. İnci lafçı sanacağım. Sirtı teli harun mu? Ha mı kiç, lafçı mızgım. De bu çinci, aracı namiz nereden sen? De hımi barki. Ուղղակի Կարենը գնացել էր անալիզի պատասխանները վերցնել, ես իրան եմ սպասում։ Աննա ջան, երեսիդ գույն չկա։ Դեղը խմի պարկի, Կարենը որ գա միանգամից կգա քեզ մոտ։ Աննան շատ ծանր էր տանում հղիությունը, ամբողջ օրը սրտխառնոց ու գլխապտույտ ուներ, բայց բավական էր մտածել փոքրիկի մասին, այդ ամենը տանելի ու նույնիսկ հաճելի էր դառնում։ Կարեն։ Բա ուր Աննան մամ։ Լավ չէր, ուղարկեցի պարկի, անալիզների պատասխանները վերցրեցիր։ Այո, վերցրեցի մամաշան։ Կարեն, ինչ ա եղել, երեսիդ գույն չկա։ Բար, Արմեի, Կարի ջան, բան չեմ հասկանում։ Մամ ջան, Աննան լուրջ չի վանդա։ Բժիշկն ասաց, որ անհապաղ պետքա թանտվի հղիությունը, հասկանում ես, մամ։ Իրան երկար բուժում ա պետք։ Չես խոսում, մի հավատա բժիշկներին։ Մամ ջան, Աննայի մոտ ուռուցքը։ Ինչ։ Հասկանում ես, ինքը եթե հիմա չընդհատի իղությունը, սենց տենց չի կարա երեխա ունենա։ Բայց ինչ ես խոսում, դա հնարավոր չէ։ Ինչ։ Մամ ջան, ինքը պետք ա վիրահատվի, ճառագայթներ ստանա, քիմիա ստանա, ոնք ես ես չգիտեմ ոնց եմ այդ ամեն ինչ իրան ասելը։ Աննան, հրակով հիվանդը, աստված եմ։ Մամ, ես ում ես զանգում։ Աննայի հորը։ Ինչի համար։ Թող գան իրանց հիվանդ աղջկան տեր կանգնեն։ Մամ, ես ինչ ես խոսում, չանես տենց բան, խնդրում եմ քեզ։ Այ մամ… Կարենը չէր պատկերացնում, թե ինչպես է Աննային այդ լուրը հայտնելու, ինչպես է նրան հիվանդության մասին ասելու, ինչպես է ասելու, որ պետք է հղիությունն ընդհատել, ինչպես ասի, ինչպես կարող է կնոջը նման բան ասել։ Ուզում եմ երեխաս քո աչքերն ունենա, ու քո նման ջերմ դնի։ Մենակ ամուսնացնելով չի, հիվանդ աղջիկը տղուս վզին կապեցիք, եթե իմանայի չէի ուզին, դուք մտածեք, մենք մտածելու բան չունեք,
Տղես դուրս է գալիս փողոց, աղջիկների աչքերը հետևից գնում են։ Արի, արի խոսենք, արի։ Մամկամս խոսել, աննան ընդա քնած է։ Ինչ։ Մամա էդ ինչ էի ասում։ Ճիշտը, թոգան իրանց հիվանդ աղջկան տեր կանգնեն, հլը մի բան է միամիտ է ձևացնում իրենց, բա չէ։ Խնդրում եմ, կամաս խոսա։ Լսի, այդքան միամիտ չլինես, հա, այդ ուրուս գողու մի անգամ իշ չեղա, անհնար է, որ նրանք չիմանային։ Շուշուտ ամուսնացրեցին, իրանց թված էտա, նաղդեցին ու պրծան, այն մնացած հարցերն էլ մեկ պետի ուծենք, հա։ Ախրետին ես բանա, որտեղ ես պետք է իմանային, վերջ տուր։ Ինչը վերջ տան, ինչին վերջ տան, դու ինչի պիտի ես ամեն ինչի միջով անցնեի, հը, ինչի, կես տվա հիվանդկին պահելը հեշտ է, ջահել տղա ես, ինչի պիտի ու մտնես այդ բեռի տակ։ Ես չես խոսում։ Չի, չի խոսում։ Լսի, մի տղում 10 աղջիկ է հասնում, հենց կես հիվանդը պիտի հասներ, այ բախ, բաժանող։ Մամ, լավ էլի, խնդրում եմ քեզ, թարգի, մի խոսա տենց բաներ, մի ասա տենց բաներ։ Լսի, դու պատկերացնում ես, ամբողջ օրը պիտի բժշկների դռները ընկնես, հիվանդանոցների դռները ընկնես, այլ քիմիաները, այլ բուժումները, դու պատկերացնում ես, կյանքդ դժող կդառնա այն աշխատածը փողն է պիտի տաս բժշկներին, դեղերին ու բուժումներին։ Իմանաս կին ունես, էդ էլ չունես։ Ես չեմ խոսում, որ երեխու մասին է պիտի ընդհանրապես մոռանաս։ Ամեր սենց բան կլինի, գնաց երեկար այդ հիվանդ աղջկան առար, լսին, ջնջիր նրան, դուրս հանիր, առաջ նայիր, դու քո կյանքի մասին մտածիր, լսում ես Կարեն ջան, կյանքիդ մասին մտածիր, որ հետո չպոշմանես։ Ժաննան խոսում ու խոսում էր, բայց Կարենի ձայնը այլևս չէր լսվում։ Աննան ականջներին չէր հավատում, միթե այն մարդը, որ առավոտյան սիրո խոստովանություն էր անում, կարող էր մի քանի ժամում այդպես փոխվել։ Ինչու Կարենը չի լռեցնում մորը, միթե համաձայն են նրա հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լյուրես, կարծում, որ աղջկաս նաղդել եմ ձեզ վրա։ Պետք չի Կարենի վրա մունատ գալ։ Եթե մունատ գալուն հասնին, մենք այնքան մունատ գալու տեղ ունենք։ Մամ, դու մի խառնում, էլի։ Մենք այսօր իմացել ենք մի բան, որը դուք շատ կեղտոտ ձևով թաքցնում էիք։ Դե քրքիր, այդ ինչ եք իմացել, որ մենք թաքցրել ենք։ Ես արդեն ասել եմ։ Ահա, խնդրեմ, նայեք, ես տղա եմ ամուսնացել, որ երջանիկ լինի, երեխաներ ունենան, ես տղա չեմ ամուսնացել, որ նստի հիվանդ կին պահի։ Հիվանդությունը փողով չես առնում, հետո մենք չենք իմացել, ոչ էլ աննան է իմացել ես հիվանդության մասին։ Բայց ես ինչի մասին ենք խոսում, փոխանակ մտածենք Աննային ոնց փրկենք, ես ինչեր ենք խոսում է։ Աննայի կյանքը փրկելը քո պարտականությունն է, մենք ոչ փող ունենք, ոչ ժամանակ ունենք անիմաս ծախսելու, ինձ առողջ հարս է պետք։ Փառք Աստծո, ես իմ տղային կամուսնացնեմ, դու մտածի քո հիվանդ աղջկա մասին։ Ես կմտածեմ իմ հիվանդ աղջկա մասին։ Ես իմ տունը կծախեմ իմ երեխուն փրկելու համար, ու ձեր կոպեկները ինձ հարկավոր չեն, բայց սա ձև չի, մարդկությունը սենց չի, սենց չի կարելի, կանչի Աննային թող գա, կանչի Աննային։ Կարեն, գնա Աննային ասա, որ հայրը եկել է իր հետևից։ Աննային կանչել պետք չի։ Ճահելի հետ սենց չեն վարվում, Ժաննա, աշխարհում մեռնել կա, Աստծու առաջ ինչ պատասխան ես տալու։
Կարենի ու Ժանայի վարմունքը Աննային հուսահատության էին հասցրել։ Աննան իրեն ստորացված ու լքված էր զգում, որքան էլ ծնողները փորձում էին իրենց ուշադրությամբ ու ջերմությամբ լստել այն բացը, որ թողել էր Կարենը, միևնույն է, չէր ստացվում։ Աննան տարապում էր, նա սրտի խորքում հույս էր փայփայում, որ ինչ է լինի, Կարենը կգա իր ետևից։ Ոնց ես, Աննա ջան։ Լավ եմ, պապ։ Չեղավ, չեղավ, աղջիկ ջան, չուզես, քեզ ուզել չի կարելի։ Հետո չհամարձակվես լաս լինել, այ կտեսնես, ամեն ինչ լավ լինելու։ Ամեն ինչ շատ լավ լինելու ու այնքան լավ լինելու, որ այս ամեն ինչը մոռանալու ենք ու սրա մասին իսկի չենք էլ հիշելու, այ կտեսնես։ Պապ, խնդրում եմ, ինձ վաղը վիրահատության չտանես, չեմ ուզում։ Չէ, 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 չեղավ, աղջիկ ջան, չեղավ, հետո ամբողջ կյանքում սենց հիվանդ չես ապրելու։ Պապ, ես չեմ ուզում ապրեմ, հասկանում ես, չեմ ուզում։ Չէ, աղջիկ ջան, արդեն սխալ բաներ ես խոսում, պիտի ապրես, քո կյանքը շատ կարևոր է մեր բոլորի համար, քեզ համար, դու պիտի ապրես քո հարազատների համար։ Պապ, ինչի համար ես ապրեմ, ընդամենը մի քանի օր առաջ ես ամենաերջանիկինն էի, ես ամուսին ունեի, ընտանիք ունեի, իսկ հիմա ոչինչ չունեմ, պապ, ես մի շաբաթ այստեղ եմ, մի անգամ Կարեն ինձ չի զանգել, մի անգամ, որ իմանա ես ոնց եմ, ես ամեն ինչ կորցրել եմ, պապ։ Չէ, չէ, աղջիկ ջան, դու ոչինչ էլ չես կորցրել, քեզ հետ են քո հարազատները, քո ընտանիքը, ու մենք բոլորս միասին սպասում ենք քո ապակին մանը, աղջիկ ջան, հավատա ինձ, իսկ ինչ վերաբերում է Կարենին, քո ամուսնուն, ոչինչ ասել չեմ կարող, արի այդ ամեն ինչը թողնենք իր աղջիկին, իսկ դու մտածի քո ապակին ման մասին, մտածի, որ դու հաղթելու ես, աղջիկ ջան, հավատա ինձ, մտածի, որ դու շատ ուշեղ ես, շատ պինդ ես ու հաղթահարելու ես։ Վաղվա օրը շատ կարևոր օրը, Աննա ջան, մտածի, որ հաղթելու ես, ուրիշ բանի մասին մի մտածի, մտածի մենակ դրա մասին, Բալա ջան։ Չէ, առանց ձերքը։ Կար։ Ան, կդառնաս իմ կինը։ Ես քեզ սիրում եմ կյանքից էլ շատ։ Ուզում եմ ամբողջ կյանքում կողքից լինես։ Թե տխրության, թե հիվանդության վայրեն։ Մինչև մահը բաժանի մեզ։ Չէ, Ան, մեզ ոչ ոք ու ոչինչ չի կարող բաժանել։ Կար։ Ես քո ամեն օրը տոն եմ դարձնելու։ Սիրում եմ քեզ։ Շատ, շատ շատ եմ սիրում։ Չէ, ես չեմ կարը, ես ատ կանուշ չունեմ, դեր աստված չեմ կարը ես։ Աննան իր կյանքի ամենածանր օրերն էր ապրում, առավոտյան վիրահատության էր, ու այն մարդը, ով կարող էր իրեն ուժ տալ, չկար, կողքին չէր, Աննայի մոտ ցանկություն էր առաջացել Կարենին զանգելու ու երեսին ասելու այն, ինչ մտածում էր։ Օրերն անցնում էին, Աննան քայլ առ քայլ հաղթահարում էր հիվանդությանը,
Հուսադությունն ու հիասթափությունը նրան ուժ էին տալիս պայքարելու ու լիակատար առողջ մարդ դառնալու։ Մինչդեռ Կարենը ժամանակ չէր կորցնում ու պատրաստվում էր նոր ընտանիք ստեղծել։ Ես էլ իմ, այսինքն մեր տունը։ Գիտես քեզ ինչքան շատ եմ սիրում։ Չէ։ Կյանքիցս էլ շատ եմ սիրում։ Դու գիտես իմ հետ ինչ ես արել։ Ինչ եմ արել։ Ինձ կյանք ես տվել։ Ինձ ապրելու իմաստ ես տվել։ Ես քո համար պատրաստ եմ ամեն ինչի։ Սիրում եմ քեզ։ Ես էլ քեզ։ Ու աշխարհի ամենաերժանի կինը կլինես իմ կողքը։ Պապ ջան, ես քիմիայից հետո մի քիչ թույլ եմ ինձ գում ու սիրտ սախարն։ Ոչինչ, Մալես, ոչինչ, ես վերջինն էր, պրծար, տեսար է ոնց պրծար։ Հավ, Պապ ջան, ես ընթացքում մի բան սովորեցի, որ պիտի ուժեղ լինես ու առաջնես։ Ապրես, աղջիկ ջան, ապրես։ Այսօր վերջի քիմիատ ընդունեցիր, մի ամիս հետո վերջի դեղդ կխմես, դու կնայես հայլու մեջ, կնայես քեզ ու կասես ես հաղթեցի հիվանդությանը, ես առողջ եմ։ Պապ, չես պատկերացնի ոնց եմ այդ պահին սպասում, ոնց եմ ուզում շուտ կան անալիզի պատասխանները ու մաքուր լինեն։ Աղջիկ ջան, ես համոզված եմ, որ դրանք մաքուր են լինելու, ես վստահ եմ։ Աստված այն հետ լսի, պապ ջան։ Գիտես բժիշկը ինչ ասաց, ասաց, որ ամեն օր դուրս գաս մաքուր օդի, քայլես, գնաս կաֆե, այգի, մի շաբաթից ուղեգիր եմ վերցնելու, մամայիդ հետ գնալու ես ջերմուկ հանգստանալու։ Բայց ես տեսքով, պապ… Այ Վալա ջան, քո տեսքին ի՞նչ է եղել որ… Ախր ես վախենում եմ սանրվեմ, ես քիչ-քիչ քաչալանում եմ։ Լսի, դու իսկան բանի մեջով անցար, չվախեցար, հիմա մազերը թափելուց նեղվում ես։ Ճիշտ ասած, պապ, մինչև հիվանդանոցից դուրս գրվելը ես սպասում էի, որ Կարենը կգա, բայց չեկավ ինքը։ Աղջիկ ջան, Կարենի համար ոչինչ չեմ կարող ասել, միայն կարող եմ ասել, որ Կարենը կորցրեց այն, ինչ կորցրեց։ Իսկ դու, աղջիկ ջան, մի մտածի, մի ամից հետո մազերդ կգա, կառողջանաս, կյանքդ կշարունակվի, կդասավորես քո կյանքը, կշարունակես մարդավարի ապրել։ Կար, կարամ քեզ մի բան հարցնեմ, մենակ պետք է խոստանաս, որ անկեղծ ես պատասխանելու։ Կյանքը ես քո հետ միշտ անկեղծ եմ։ Դու նախկին կնոջիս հետ ինչ ես բաժանվել։ Որովհետև չեմ կարողանում տարել սուտը։ Ուզում ես ասես ինքը քեզ խաբել է։ Ինքը չեմ ուզում կնոջս մասին խոսել իմ համ։ Մենակ մի բան կարամ ասեմ, որ սուտը ընտանիքը քանդում։ Դու ինչ չես խաբել, չէ՞ երբեք։ Սիրում եմ քեզ։ Ու ամեն ինչ անել եմ, որ դու քեզ երջանիկը զգաս։ Ամեն ինչ։
Ինչպես ես նայում, կարծես ուրվական ես տեսել։ Ինչպես տեսնում ես, ինձ մոտ ամեն ինչ նորմալ ու ես չեմ մահացել։ Չնայած ինչի եմ ես մանրանում, ոչ քեզ հետաքրքիր է հիմա, ոչ էլ հետաքրքիր է եղել ընդհանրապես։ Իսկ ես, սիրուն աղջիկ, խորհուրդ կտամ քեզ լավ նայես, որ հանկարծ չհիվանդանաս, որովհետև Կարենը շատ հնարավոր է քեզ մենակ թող այդ վիճակում։ Հաջողություն ձեզ։ Կարեն։ Կյանքս ուշադրություն մի դարձրու։ Ոնց ուշադրություն մի դարձրու։ Ճիշտ էր ասում, դու կնոջիցդ բաժանվել ես, որովհետև ինքը հիվանդ է եղել։ Չէ, դու ուղղակի սխալ հասկացար։ Հարց տվեցի քեզ, Կարեն։ Կարպ ինքը ռակով հիվանդ եղել, հասկանում ես։ Ես հոսախ կյանքը չէի կարող ռակով հիվանդ պահել։ Աստվածի մեջ ո՞վ ես դու։ Մի րոպե սպասա։ Թող։ Արուսիկը հեռացավ Կարենից։ Հիմա Կարենը մենակ է ու որքան էլ մայրը պնդի, որ մի տղային 10 աղջիկ է հասնում, միևնույն է, որդին այդպես էլ չի գտնում իր արժանի կեսին։ Մինչդեռ Աննան արդեն ճաշակում է մայրության բերկրանքը։ Լսի, բայց մեջ ես մի տեսակ ասկած անգել։ Ինչի համար։ Դա էտի, որ տամփողրը տալուսել ինձ թվաց ոնց որ քիչ ա տվել։ Հետաքրքիր տղա ես, հաշվ երելի ընդեղ։ Էդ եկափողը տվել ես ալկաշի ձեռը։ Ես տունն եմ ուզում Աննան։ Միշտ մի քիչ թանկ ասեմ, բայց ես թվում գնի մեջ կտեղավորվենք։ Դսի ես ի՞նչ ա վիճակը։ Ինչի ես էսքան խմել։ Հիմա դե ի՞նչ եմ խմել, որ ալիք փողը ուրա։ Փողը։ Հա, փողը, տամփողը։ Ի՞նչ ես արել։ Ինչ է եղել։ Փողը չկա։ Դե զանգի մարիշին։ Զանգեմ, ի՞նչ ասեմ։ Ասեմ քրոջս տնից փողը կորել է, հա, դες գող եկա, մտավ ու տարավ։ Դսի մի ուրիշ բաներ խոսա, հա։ Սոմասոնլի։ Բաժանորդագրվեք, սեղմեք subscribe և ձեր առջև կբացվի մեր նորագույն ծրագիրը։ Առաջինը և ֆանտաստիկ որակով կդիտեք ամենանոր սերիալները, շոուները, ֆիլմերը, կիմանաք նաև ինչ է սպասվում մոտ ապագայում։